Ողջույն։ Լինանեմ ու դու գտնվում ես իմ ալիքում, այսօր սեպտեմբերի 1-ն ու ես իմ հոստումի համաձայն այսօր ձեր համար նկարելու եմ վլոգ, թե ինչպես է անցնում իմ օրը, նաև երեկոյան մենք գնալու ենք CO3, որպեսի նշենք, հուսով եմ հետաքրքիր կլինի, գնացինք։ Տեսակ արդեն հասել եմ տուն, հաց եմ կերել, անգամ ֆրեշ էի սարքել բանանով, մոշով ու նուտելայով, նուտելայով շատ համով է լինում, կստացի կարեք փորձեք, ես միշտ բանանով ու մոշով եմ անում ես վերջերս, հա, ու գարսել չկարացա նկարեմ, դպրոցում մի քանի կադր ինչքան հաջողացրեցի նկարեցի, քանի որ ես ունեմ սկլերոզ, ես մոռացա գալես նկարեմ, ես մոռացա ֆրեշ սարքելես նկարեմ, ես մոռացա հաց ուտելես նկարեմ, բայց կարևորը իրիկունը գնանենք լավ տեղ, գնալենք CO3 ձեր համար կնկարեմ։ Ինչ ասեմ, ես միշտ վլոգերիս մեջ մոռանում եմ, որ նկարում եմ, նենց որ մի քանի հետաքրքիր կադրեր, որ բացակայի, շատ չնեղվեք։ Հիմա իրիկը լողիագնում, լողիագնում, ես անգամ ես չեմ գալ Սենց պարկաց եմ, սինս եմ խաղում, եսը մի քիչ հետո գնում ենք։ Արդեն պատրաստվել ենք, հիմա սենց վեշերով, գրքերով գնում եմ CO3, գնում ենք, ընդեղ հավես ժամանակ ենք անցկացնելու, մենք համով բաներ ենք սարքելու մեր ձեռքով, նենց որ եթե չմոռանամ, անպայման կնկարեմ։ Ոչ մի կովա տաքսիով գնում եմ, ով պոտքով։ Ես տաքսիով եմ գնում, ե՜յ, ետ կան քայրելու հավես չկար։ Հավի կան պոտքով։ Կանի որ մարդիկ այն, որ դեռ չէին եկել, վրեշցինք կանք կասկատ մուկից մանգանք, ինչև իրանք կան, արդեն գնանք որոշենք ինչ են։ Հաստոտ էր, մուկ ես այստեղ մուկից են կանք հայսքը բաժանք։ Այդ ոչ առա, թե իսկական սպիրտա։ Իսկական
Եղե պատահանին բացի կարաս փախ։ Կարաս ուտես բրծնես, վերջում ստեյս փախնես։ Կարաս ուտես բրծնես, վերջում ստեյս թռնես։ Ճիշտ, ճիշտ նան ասել։ Կարաս ուտես բրծնես, ուստեյս թռնես։ Ես հայկանի Made in China, ventilator, Nike. Grats are made in China. Where is it? Նորյաս լենքամ կովուլի սեիքը թրում։ Բայց տեին նմաս էր, որ մողբերը չկխնայի ձեր շտանք չէ վարպել։ Հա? Դու? Սպասեք, ես էլ ես սրանից դնեմ, մենակ դրանք մի դրեմ։ Ես միատ բանի դողտեմ։ Բադրջանների գծով։ Շուշուտ տեպեք սղաց մեր։ Չումա։ Եղա, պաչումա։ Ապրիմի։ Ничего себе, уф! Соус не витеса, так и нет соус не витеса. Что на эту карту? Гума! Алвар, телеп... Վերջում միատ հականի խիլին։ Հիմա դուրս ենք եկ է վրվրում ենք։ Երիկ ենք։ Հա հինը։ Երիկ ենք։ Երիկ ենք։ Երիկ ենք։
Գիշերային Երևան։ Ոչ իմ այս գնում Տատիկիստան ինվիճացնեմ, ես ինձ քանի ամիսա գրանցվել եմ Տատիկիստանը, մնալ եմ, որտև դպրոցը Սիրաստան կողքնա, իսկ երիկին ուրիշ դպրոց եմ տանելու, դրա համար ես մնում եմ, որ ինձ էլ չի չացնեն, ես իմ ոտքով կնեմ։ Այս սիրուն լույս տվող նշաններից Սիմսիս մեջ էլ կա, իսկական չէի տես, որ տնձվան։ Դեմացը ինչպես միշտ սան տեղը արդեն գրանցվել ստեղ։ Ой. Հասանք։ Քնես ահոր տամ մորը ոտ ութին հելել եմ։ Ութին հելել եմ, ասին 8-15 դպրոցում կնեք, 8-15 դպրոցում այ, Տատիկիստան կողքնա, բայց 10-10 կողմերը նոր ներս ենք մտել, արդեն 11-ն է, ույ ես, ույ, կնում եմ, որովհետև առավոտը ութիների դասի եմ, ինձ, ենց մայիսի կողմերը կարդնացնեք, համ։ Լավ, այսքան այսօրվա համար, բայ։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքան, ուսում հավանեցիք չենք մորան լայքել, բաժանորդագրվել իմեջին, կհանդիպենք շատ չտով։